Բարի ողջույն, սիրելի հայրենակիցներ։ Շարունակում ենք հոգևոր զրույցը մեր հաղորդաշարը։ Այսօր մենք պետք է խոսենք ձեզ հետ միասին աշխարհի արարման մասին, առողջագործության մասին։ 5 տակարանից մենք կարող ենք կարդալ հետևյալ բառերը. Աստված ի սկզբանե ստեղծեց երկինքը և ապա երկիրը։ Երկինքը ի նկատի ունենք հոգևոր աշխարհը, անտեսանելի մեզ համար, ուր որ ինքը կարգեց հրեշտակների դասը, 9 կարգ հրեշտակներ։ Դրա ավարտումից հետո ինքը ստեղծում է նյութական այս աշխարհը, տիեզերքը, տեսանելի շոշափելի աշխարհը, նաև մեր մոլորակ աստղերի հետ։ Ապա ստեղծում է ջրերը, ցամաքը, թռչուններին, սողուններին, կենդանիներին, կանաչությունը և 6-րդ օրը ստեղծում է մարդ Արարածին, որին էլ տեղադրում է Եդեմի պարտեզում, դրախտի մեջ, որը 4 գետերի ակունքների մեջտեղն էր գտնվում, դրախտի կենտրոնը, որոնք ենթադրում են, որ դա Տիգրիս Եփրատ գետի և Քուր Արաքս գետերի կենտրոնական մասն է, դրախտի կենտրոնական մասը, բայց այն իհարկե մի քիչ ավելի է, մեր պատմական Հայաստանն է։ Ինչ է նշանակում առաջին օրը, 2-րդ օր։ Առաջին օր կնշանակի մի յուրհատուկ ժամանակահատված, մի փուլ, 2-րդ օրն էլ էլի մի փուլ, կարող է դա տևել 1000 տարի կամ 500,000 տարի։ Դա պայմանական չափանիշ է մեզ համար։ 6 փուլում ստեղծեց Աստված 6-րդ օրը մարդ Արարածին և 7-րդ օրը Աստված հանգստացավ։ Եվ նույնն էլ մարդուն պատգամեց, որ մարդ Արարածը 6 օր անընդհատ պիտի աշխատի, 7-րդ օրը պիտի հանգստանա և իր այդ օրը պիտի տրամադրի Աստծուն, հոգևորին։ 6 օրը ինքը պիտի աշխատի մարմինը հոգալու համար, 7-րդ օրը պիտի զբաղվի նրանով, այնինչ որ պիտի դրանով ինքը հոգա իր հոգևոր կյանքը, իր հոգու մասին պիտի հոգ տանի մարդը։ Հիմա նույնը վերաբերում է դաշտը մշակելը։ Աստվածաշնչում շատ հստակ է ասվում, այս դաշտը, եթե 6 տարի անընդհատ մշակում ես, 7-րդ տարին դաշտը պետի հանգստանա։ Եվ այսպես ենթադրենք 7 տարի, 7 անգամ դա անցնում է, 49 տարի։ 49-րդ տարին պիտի հանգստանա դաշտը։ Բայց նաև 50-րդ տարին, հաջորդ տարին ևս պարտադիր է, որ դաշտը հանգստանա։ Այդպիսի հետաքրքիր օրենքներ կա։ Եվ մարդու համար շատ հստակ Աստծո կողմից սահմանափակումներ են տրված։ Այս թռչունները, կենդանիները կարող ես օգտագործել քեզ համար որպես սնուտ, իսկ այս կենդանիները, թռչուններ չես կարող ուտել, որոնք վնասակար են, պիտանիչ են մարդու համար։ Ամեն մի արարված երևույթ այս աշխարհում ինքը իրենից շատ բարի է, ազնիվ և կատարյալ։ Մարդ Արարածին Աստված ստեղծեց կարողությամբ անմահ և կատարյալ, իր նմանությամբ ստեղծեց, Աստծո նմանությամբ և Աստծո պատկերով, ինչ է դա ենթադրում, որ մարդ կարող է հավիտենապես ապրել և կարող է արարել, դառնալ անմահ և ստեղծագործել։ Եվ Աստծո պես մարդ Արարածը ունի ազատ կամք, տվեց կատարել ազատություն մարդուն, բացի մեկ բանից, գիտելիքի պտուղից չճաշակես։ Ինչին էլ հակառակ, Ադամ և Եվան, խապնվելով սատանայից, իրենց ազատ կամքը իրագործեցին և այդ սխալը կատարեցին, խախտեցին միակ արգելքը, որ Աստված իրենց առջև դրել էր։ Եվ ինչ, այդ մեղքի պատճառով մարդ դարձավ մահկանացու, մարմնապես։
Եվ Ադամ ապրեց ընդամենը 930 տարի։ Եվ մարդու կյանքը սկսեց կրճատվել։ Մահը, մեղքը, տարապանքը, ցավը, մտավ այս աշխարհ։ Եվ այս երկրագունդը սկսեց տնքալ մարդու այդ մեղքի պատճառով։ Ամեն ինչ այս բնության մեջ խախտվեց։ Գիշատիչները սկսեցին ուտել կենդանական աշխարհը։ Ներդաշնակությունը քայքայվեց։ Ինչու է Աստված ստեղծել այս ամբողջ տիեզերքը և մարդուն։ Աստծո նպատակը մեկն էր, որ մարդ պիտի կարողանար պահպանել իր հավիտենականությունը։ Բացի դրանից, մարդ պիտի ոգեկանացներ իր մարմինը, աստվածացներ իր հոգին, ապա աստվածացներ իր մարմինը, ապա այս նյութական աշխարհը մարդ արարածը պիտի ոգեկանացներ, և ի վերջո մարդ արարածը այս նյութական տիեզերքը պիտի աստվածացներ, ինքը պիտի դառնար աստվածամարդ, և ընդհուպ ամբողջ այս առաջագործությունը պիտի մոտեցներ Աստծուն, աստվածայինին։ Իսկ հրեշտակները, իրենք էլ իրենց հերթին պիտի Աստծուն զննելով, կատարելով տիրոջ կամքը, նրա պատգամները պիտի դառնային աստվածահրեշտակ, հոգևոր աշխարհն էլ պիտի աստվածանանար։ Իսկ Ադամը, որին Աստված կոչեց պսակ առարչագործության, գլուխը առարչագործության, այդպես անվանեց մեկ պարս պատճարով։ Մարդու ուսերի վրա դրվեց կրկնակի խնդիր։ Եթե հրեշտակները պիտի իրենց հոգիները աստվածացնեին, ապա Ադամը պիտի և իր հոգին աստվածացներ և մարմինը, և պիտի ոգեկանացներ նյութական աշխարը, և ապա այդ նյութական աշխարը պիտի աստվածացներ։ Կրկնակի դժվար խնդիր էր դրված մարդու վրա, դրա համար էլ ինքը կոչվեց պսակ առարչագործության։ Լավ, ենթադրենք, մարդ արարածը աստվածացրեց այս նյութական աշխարը, ինքն էլ իրեն աստվածացրեց, դարձավ աստվածամարդ, ապա հետո մարդու նպատակ այնպիսին էր, որ նա պիտի դառնար Աստծո օգնականը, ինքն էլ Աստուպես Աստծո նմանությամբ պիտի ինքն էլ տիեզերքներ արարեր, ինքն էլ պիտի դառնար արարիչ, դառնային Աստծո օգնական, և մարդու վրա է հանձնված նոր աշխարհներ, տիեզերքներ ստեղծել։ Մարդ պիտի ունենար այդ հզոր կարողությունը։ Բայց ինչ այդ, մարդկությունը պիտի անցնի հետևյալ փուլով։ Աստված 7-րդ օրը հանգստացավ, բայց մեզ տվեց 8-րդ օրվա գաղտնիք։ 8, որ մաթեմատիկայի մեջ հավերժության նշանն ունի։ 8-րդ օրը մարդուն պիտի տանի դեպի հավերժություն։ Մենք հիմա ձեզ հետ միասին ապրում ենք 7-րդ օրվա դարաշրջանում, որը օրեց օր մոտենում է իր ավարտին։ 7-րդ օրվա ավարտին պիտի տեղ ունենա ահեղ դատաստան։ Բոլոր մարդիկ պիտի հարություն առնեն։ Միշտ հարություն առնելը այն մարդիկ, որ այդ պահին, այդ օրը կենդանի են լինելու, միակ ընթարթով պիտի մահանան, բոլորը մահով պիտի անցնեն, որից հետո բոլորը պիտի հարություն առնեն։ Հնուց ձիվեր, եթե պիտի անցնեն դադաստանով, եթե այսօր մարմինը ծածկում է մեր հոգին, մեր կրքերը, մեր մեղքերը, ապա այդ ժամանակ մարդու հոգին պիտի ծածկի մարմինը, հոգու վրա պիտի դաջված, տպված պիտի լինի մարդու բոլոր մտքերը, ցանկությունները, բոլոր մեղքերը, և ամեն մարդ տեսնելու ինք իրեն, տգեղ է, թե գեղեցիկ է, մեղավոր է, թե արդար է, փախուշ չի լինելու, բոլորը բոլորին են տեսնելու, բաց է, բաց։
Եվ դատաստանից հետո ոմանք պիտի ապրեն այդ հարության մարմիններով։ Մեղավորներն էլ պիտի նետվեն դժոխք, ուր հավերժ պիտի տարապեն իրենց հոգով։ Հոգու ցավը հազարապատիկ ավելի անտանելի է, քան թե մարմնական որևէ ցավ։ Եվ այդ դժոխքը պիտի նետվի Սատանան իր դևերի հետ։ Նրանք, ովքեր պիտի ապրեն հարության մարմիններով հետագայում, որոնք հավիտենապես պիտի ապրեն այս ֆիզիկական մարմիններով, պիտի դառնան աստվածամարդ և պիտի աստվածացնեն այս աշխարը, բայց դատաստանից հետո աստված մարդուն պիտի տա նոր երկինք և նոր երկիր, ուր չպիտի լինի գիշեր, անընդհատ լույս պիտի լինի, հավիտենականության ժամանակաչափ պիտի լինի, եթե այսպես կարելի արտահայտվել, հավիտենականության մեջ պիտի ապրի մարդ Արարած, որը պիտի դառնա հետագայում Աստծո նման արարիչ, և պիտի արարի և ստեղծագործի։ Ահա, այսքան է, որ մեզ հայտնի է մարդու նպատակի մասին։ Ինչու Աստված մարդուն ստեղծեց, ինչ նպատակի համար և ինչ պատիվ է տվել ընծայել մարդուն։ Ավելի բարձր պատիվ է տվել, քան հրեշտակներին, որտեղ մարդու խնդիրը կրկնակի, քառակի ավելի բարդ է։ Ահա թե մենք ձեզ հետ միասին ինչու ենք կոչված։ Ոչինչից Աստված մեզ ստեղծեց հավերժության համար, առաջագործության համար, արարելու համար, աստվածանման դառնալու համար, աստվածային լինելու, կիսաստված, կիսամարդ լինելու։ Այնպես որ սա է մեր նպատակը, սա է այն նախախնամությունը և առաքելությունը, որ Աստված տվել է մեզ։ Արդարացնենք այն, սիրելի հայրենակիցներ, և լինենք արժանի և հարությանը, և աստվածամարդ դառնալուն։ Աստված օրհնյալ պահի ձեզ այժմ և հավիտյանս հավիտենից, ամեն։